Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմենակ Աբրամյանի անդրադարձը Կոմերսանտի հոդվածին։ ԵԱՀԿ գործող նախագահ առաջնահերթությունների շարքին նշել է Արցախի հագամարտության ղարփավորումը։ Ջավախքի քյուղերը ստացել են նոր բժշկական սարքավորումներ։ Սերգեյ Լավրովն ու Մուհամմադ Ջաֆար Զարիֆը կքննարկեն Արցախի շուրջը ստեղծված իրավիճակը։ Հայաստանի Հանրապետության մեջ Անկարայի և Բաքվի հարաբերությունները ղարփավորում են ոգևորված են միայն թուրք լոբիստները։ Արեմեդյան Հայաստանի բահված քանցերը, Դիքրանագերդի երկմորյակ չրվեժը։ 1856 թվականի հունվարի 15-ին Փարիզի մեջ լույս տեսավ Մասիած աղավնին հայերեն առաջին բարբերականը Ֆրանսիայի մեջ։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը անդրադարձել է ռուսական Կոմերսանտ պարբերականի կողմէ տարածված նյութին։ Նախագահը իր համաձայնությունը հայտնել է տվյալ նյութի վերաբերյալ, նշելով, որ երակոմ բանակցություններու արդյունքին երկաթուղային քիծը կանցնի Արեմեդյան Հայաստանի սահմանով, իսկ այդ մասին իր հետ քննարկումներ չէ եղած, ինչպես նաև չէ եղած փանավոր կամ քրավոր որևէ թույլտվություն։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը ևս մեկ անգամ հիշեցուց 1920 թվականին տեղի ունեցած Սանրեմոյի կոնֆերանսին, որու ընթացքին քննարկվել է Հայաստանի հարցը ներառյալ Արցախը։ Կոնֆերանսը թիմեր Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնին Հայաստանի մանդատս անցնելու և հանդիսանալու որպես միջնորդ անոր վերջնական սահմաններու ճշտելու հարցով։ Որոշվել է Թուրքիայի հետ պայմանագրի Հայաստանի վերաբերյալ մասը արձանագրել, որ Թուրքիան Հայաստանի և մյուս պայմանավորված կողմերը համաձայն են թիմել Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի միջնորդությանը Թուրքիայի և Հայաստանի սահմաններու հարցով և ընդունել այդ առիթով անոր որոշումը, ինչպես նաև որևէ պայման, որան կարաչարգեր Հայաստանի թե վիզով ելք ունենալու մասին։ Սակայն այժմ այս հարցով թուրքերը կաջաբարեն հայտարարելու, որ Արցախի հարցը լուծված է կամ կգտնվի լուծման փուլի մեջ, գնքելով պայմանագիրներ, սակայն Արևելյան Հայաստանը պետք չէ որևէ պայմանագիր գնքի այս պետությունների հետ, որով գջանցնա Թուրքիա և Ադրբեջանի սահմանները։ Բացի այդ տվյալ երկաթուղին գշրջանցե Նախիջևանի ինքնավար հանրապետությունը, իսկ Հայաստանի Հանրապետության տարածքով կգործե մեկ այլ երթուղի, որ Ադրբեջանը կգաբե Նախիջևանին։ Այս ալ իր հերթին կնպաստի այդ տարածքներու ադրբեջանական դարով փնագեցման ու զարգացման և հայկական այդ տարածքի ազատագրումը ավելի կդժվարանա։ Այս պարակային Հայաստանի Հանրապետությունը պետք է ճանաչի Արցախն ու Նախիջևանը որպես Հայաստան պետության մաս և անօպերատ դարձնելու ուղված քայլեր ձեռնարկե։ Անհրաժեշտ է մեր համատեղ աշխատանքով ստեղծել իրավիճակ Ուիլսոնյան իրավարար վճիր իրակորձման համար։ Թուրքիայի մասնակցությունը այս պատերազմին և Արևելյան Հայաստանի հետ հարաբերություններու կարգավորման ուղված քայլերը հադուկ ցկտում ունին, քանի որ Թուրքիան այսօր ամեն գերբ կփորձե ներառվել Եվրոպական միության գազմի մեջ, իսկ այդ չի իրակորձվիր, քանի դեռ Հայաստանի Հանրապետության հետ կան սահմանային և տարածքային վեճեր։ Այս բարակային համայնհայությունը պետք է կենտրոնացնե իր ուժերը և փոխշահավետ լուծում առաջարկելով վերաթարցնի Արևմտյան Հայաստանի տարածքները։ ԵԱՀԿ գործող նախագահ Շվեդիայի արտաքին գործերու նախարար Ան Լինդեն մշտական խորհրդին ներկայացած առաջնահերթություններու շարքին նշել է Արցախի հագամարտության ղարքավորումը։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին կհայտնե ԵԱՀԿ պաշտոնական գայքը։ Տարածաշրջանային հագամարտություններու ղարքավորումը կմնա մեր գլխավոր առաջնահերթությունը, ասել Լինդեն, նշելով Արցախի, Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի, Բելարուսի շուրջ արգա ճգնաժամերը։ Ջավախքի ախալքալաքի մունիցիպալիտետի քյուղերու փուշկույրերուն բաժնած են նոր բժշկական սարքավորումներ և բարականեր COVID-19 համավարակի հետևանքով առաջացած սոցիալական դժվարությունները հաղթահարելու համար։ Նոր բժշկական սարքավորումները նվաճել են լագի և մունիցիպալիտետի կողմէ իրականացվող ENPART 2 ծրագրի շրջանակներուն։ Ընդհանուր առմամբ ախալքալաքի մունիցիպալիտետի մեջ նոր բժշկական սարքավորումներ և բարակաները ստացել են քյուղերու 44 փուշկույրեր։ Այս մասին հունվարի 15-ին կայացած ջեբազրույցի ընթացքին նշավ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Հունվարի 26-ին Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործոց նախարարը աշխատանքային այցով կմեկնի Մոսկվա, որտեղ կհանդիպի Ռուսաստանի արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Նախադեպված է շարունակել միջկերու փոխանակություն շարքում միջազգային հարցերու վերաբերյալ, ինչպես Արցախի շուրջ արգա իրավիճակը, թրությունը Սուրիայի և Աֆղանիստանի մեջ, ասավ Զախարովան։ Նախարարներու հանդիպման ընթացքին կքննարկվի նաև երկկողմ հետաքրքրություն ներկայացնող և միջազգային օրակարգի այլ հարցեր։ Հայաստանի Հանրապետության մեջ հետաքրքրված են Անկարայի և Բաքվի հարաբերությունների ղարքավորմամբ միայն այն մարդիկ, ովքեր մինչև պատերազմը թերամաշնորները ստացել են Թուրքիայեն, այսինքն թուրք լոբիստները։ Այն մասին այսօր հունվարի 15-ին լրակրողներու հետ հանդիպման ժամանակ հայտարարեց պատմական գիտություններու դոկտոր Հայկ Թեմոյանը։ Անոր խոսքով այդ մարդկանց համար կարևոր են միայն թերամաշնորները, իսկ ինչ կլինի Հայաստանի և հայ ժողովրդի աբական, անոնց չի հետաքրքրեր։
Մենք տեսանք, թե ինչպես 2020 թվականին գազմագերպեցավ հայերու թեմ կատարված ցեղասպանության դարելիցի շրջանագին միջոցառումները։ Մենք գիհիշենք, թե ինչպես պահանջպարը չնչվեցավ հայտնի գարկախոսեն։ Փորձեցին առաջ քաշել պաշտպանության քաղաքը, իսկ բնության թրվակները, օրինակ, երկրորդ ծրագիր անցան։ Այդ կնշանակե, որ չանկեր գործվի հարգաթիր գարկով համադեղ համակոյակցություն գազմագերբելու ուղղությամբ, այն ալ Թուրքիայի գողմի ագրեսի մոտեցման ֆոնին նշեցան։ Արևմտյան Հայաստանի չերմիկավարը, որ իր կարևոր դեղ ունի չերմապուժական զբոսաշրջության բնակավարի մեջ, իր երկորյակ չրվեժով և քայլուղիով բնության սիրահարներու համար գտարնա նոր զբոսավայր։ Չերմիկի մեջ կգտնվին բազմաթիվ բազմամշակութային և բնական գեղեցկություններ, ինչպիսին են բուժական չրային ռեսուրսները, որոնք թերական գազտեն շատ հիվանդություններու վրա, հարյուրամյա պանիկները, Քելինջի քսարը։ Միջակետքի ոսկե երանգյունի կոչվող զբոսաշրջային վայրը, որտեղ կգտնվին նաև երկորյակ չրվեժն ու քայլուղին, ամենահարմար վայրերն է անոնց համար, ովքեր համաճարակի ընթացքին ուսացված երթուղի գպնդրեն։ Հիշեցնենք, որ չերմիկ արդահայտությունը գծակի հայերեն չերմուկ պարեն, որը ըստ էության կնշանակե դակ հանքային չուր։ Մասյա ցաղավնի ամսակիրը լույս տեսերը 1856-1858 թվականներուն Փարիզի մեջ հայերեն և ֆրանսերեն լեզուներով, իսկ 1860-1865 թվականներուն Թեոդոսիայի մեջ հայերեն և ռուսերեն լեզուներով։ Խմբագիր հրադարագիչը Կապրիել Այվազովսկին է։ Նպատակը ծանոթացնել եվրոպական քաղաքագրթության և գիտության նվաճումներուն, սեր առաջացնել արվեստներու արհեստներու հանդեպ, նպաստել ժողովրդի փարոյական դաստիարակությանը։ Կարևոր նշանակություն տված է գրթությանը ու գիտությանը դպագրելու գիտահանրամատչելի զրույցներ, մանկավարժական ու պատմական բնույթի հոդվածներ։ 1860 թվականին ունեցել է Ռադուկա հավելվածը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արդվին համույթ։Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։